Amirian Mashtots Khachmeruki vra aisor HHK-akan yeritasarneri tetev zerkov antsaket e haytnvel. Syunikum tegadrvats adrebejanakan antsaketi nmanutyamb. Yeritasarner aispes ahazangelen vor gortsogh ishkhanutyan khagakakanutyan patjarov mi or Yerevanum karogh e adrebejanakan antsaket haytnvel. Amirian Mashtots Khachmeruk-ը mod 10 րոպե կաթվածահար է եղել, հետո երիտասարդները սեփական որոշման բացել են Խաչմերուկը, ներողություն խնդրելով քաղաքացիներից պատճառած անհարմարությունների համար։ Ի տարբերություն այս Խաչմերուկի, Երևանի այլ Խաչմերուկներում երթևեկությունը մի քանի րոպեով է կանգնել։ Ցուցարարներից մի քանի անգամ շատ ոստիկանները ըստ ցուցարարների փողոցը բացելու համար բռնի ուժ են կիրառել անգամ աղջիկների նկատմամբ, բերման են ենթարկել ակցիայի մասնակիցներին։ Մի անգամից եկան մեզ հրելով դուրս հանեցին փողոցից, ինձ թևիցս բռնեցին ու շատ ուժեղ հրեցին այստեղ։ Մեզ բերման ենթարկելով ոչ մեկ չի կարող կանգնեցնել, մենք օր առաջ պարտավոր ենք այս իշխանությունից ազատվել, մեզ ոչ մեկ չի կարող կանգնեցնել։ Երկու րոպեով է ցուցարարներին հաջողվել փակել Տերյան Մոսկովյան Խաչմերուկը, հետո ոստիկանները երկշար պատ են կազմել, թույլ չտալով անգամ կանաչ լույսի տակով անցնել փողոցը։ ՀՀԿ-ական պատգամավոր Աննա Մկրտչյանը իր խմբով Արմենակյան փողոցն է փորձել փակել, բայց ոստիկանների միջամտությամբ մի քանի վարկյանից երթևեկությունը վերսկսվել է։ Ցուցարարները փողոց փակելու ակցիայից հետո իրազեկման ակցիա են սկսել, իրենց միանալու կոչեր արել Արմենակյան փողոցից մինչև Հյուսիսային պողոտա ու Հանրապետության հրապարակ։ Կառավարության դիմաց այսօր նաև Հայաստան խմբակցության պատգամավորներն ու համակիրներն են եղել փորձել կարմիր ձեռքեր դաջել գործադիրի Բաքու իբրև կաբինետի ղեկավարի Արյան Ծարավի խորհրդանիշ։ Պատգամավոր Թադևոս Ավետիսյանին փորձել են բերման ենթարկել այն պահին, երբ նա ձեռքերը թաթախել է կարմիր ներքի մեջ։ Ակցիայի մասնակիցները զգուշացրել են իրավապահներին, որ նա պատգամավոր է, բայց ոստիկանները նրան մեքենան են մտցրել, ձեռքերից ու ոտքերից բռնած, ավելի ուշ բաց են թողել, այդպես էլ բաժին չտանելով։ Ցուցարարներ իրավապահներ լարվածությունը պիկին է հասել Ազատության պողոտայում, ըստ ցուցարարների պնդումների ոստիկանները ջարդել են ակցիայի մասնակիցներից մեկի ավտոմեքենայի դիմապակին, հրապարակված կադրերում երևում է արդեն ջարդված ապակին։ Իսկ այս երիտասարդի թևն էին ջարդում ոստիկանները Ազատության հրապարակում, նրան բերման են ենթարկել անհայտ պատճառով։ Արթուր Վանեցյանը կարծում է, սա իշխանության ռեակցիան է Հանրապետության տարածքում թափ հավաքող շարժմանը։ Բոլորի նյարդերը լարված է, իշխանությունները հասկանում են, որ ժողովրդական շարժումը թափ է առնում, չեն կարողանալու որևէ կերպ կասեցնել այդ ժողովրդական շարժումը, ուզում են սենց ինչ-որ վախեցնող ակցիաներով մարդկանց վախեցնել։ Այսօր առաջին անգամ Երևանից դուրս են փողոց փակել ցուցարարները, առավոտյան փակ է եղել Աշտարակ Էջմիածին ճանապարհը։ Մետրոյի երիտասարդական կայարանում այսօր սովորականից մի փոքր երկար է կանգնել գնացքը, երիտասարդները կանգնել են դռների արանքում, կարճ ժամանակով խաթարել մետրոյի աշխատանքը։ Լիլի Սարգսյան, Վահե Հովսեփյան, Հայլուր։